Come. Let's come. Համբարձումյան սկագիր ընտանիքի մեծարգո անդամներ, Էլբակյան սկագիր ընտանիքի մեծարգո անդամներ, Գաբրիելյան սկագիր ընտանիքի մեծարգո անդամներ, Մաթևոսյան սկագիր ընտանիքի մեծարգո անդամներ, Վեհապարտեր, կառավարության հարգելի անդամներ, Ազգային ժողովի պատգամավորներ, Պարոնայ գեներալներ եւ սպաներ, Հարգելի ներկաներ, հայրենիք պետություն ունենալը պատասխանատվություն է, պատասխանատվություն, որ ընկած է ժողովրդի հանրության ուսերին։ Ընդհանրական այս պատասխանատվությունը, սակայն, կարող է դառնալ անպատասխանատվություն, եթե մենք այն թողնենք միայն ժողովուրդ, հանրություն, հավաքական հասկացությունների մեջ ծրված, լհոզված, Եթե ի վիճակի չլինենք այդ պատասխանատվությունը բաղդատել, կոնկրետ ու հասցեական դարձնել ժողովուրդ կամ հանրություն, հավաքականությունը ձևավորող սուբյեկտների, այսինքն անհատների միջև, մեզնից յուրաքանչյուրի միջև։ Ինչու ենք այսօր այստեղ հավաքվել, ուրեմն, և ինչ կապ ունի մեր այսօր այստեղ գտնվելը իմ նշած պատասխանատվության հետ։ Մենք այստեղ հավաքվել ենք ազդարարելու, որ Հայաստանի զինված ուժերի մայոր, Հայաստանի Հանրապետության քաղաքացի Գարուշ Վեմիրի Համբարձումյանը, Հայաստանի զինված ուժերի կապիտան, Հայաստանի Հանրապետության քաղաքացի Սոս Փայլակի Էլբակյանը, Հայաստանի զինված ուժերի կրտսեր սերժանտ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի Սմբատ Գևորգի Գաբրիելյանը, Հայաստանի զինված ուժերի կրտսեր սերժանտ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի Գրիշա Վահանի Մաթևոսյանը լիարժեք և անմնացորդ կրեցին հայրենիք պետություն ունենալու իրենց բաժին պատասխանատվությունը։ Նրանք լիարժեք կրեցին այդ պատասխանատվությունը, այդ պատասխանատվության զոհասեղանին դնելով ամենաթանկագինը, որ ունի մարդը։ Նրանք հայրենիք պետության զոհասեղանին դրեցին իրենց կյանքը, ու ոչ միայն իրենց, այլև իրենց ընտանիքների անդամների, իրենց հարազատների կյանքը, որովհետև նրանց կյանքը այլևս առաջվանը չի լինելու, և նրանք ապրելու են այս խեղտող բացակայության հետ։ Մայոր Գարուշ Համբարձումյանը, կապիտան Սոս Էլբակյանը, Կրտսեր սերժանտներ Սմբատ Գաբրիելյանը և Գրիշա Մաթևոսյանը նահատակվեցին։ Բայց միթե նրանց հետ նահատակվեց նաև հայրենիք պետություն ունենալու նրանց բաժին պատասխանատվությունը։ Միթե հոդս ցնդեց այդ պատասխանատվությունը։ Ոչ, իհարկե, այդ պատասխանատվությունը մնաց մեզ հետ։ Այդ պատասխանատվությունը սպասում է մեզ, մեզնից յուրաքանչյուրին։ Վարչապետից մինչև փոքր գործարար, նախագահից մինչև հոգևորական, որ մեզնից յուրաքանչյուրը ավելացնի իր բաժին պատասխանատվությունը, մեր նահատակված զինվորների պատասխանատվությունը գետնին չթողնելով։ Մայոր Գարուշ Համբարձումյանը, կապիտան Սոս Էլբակյանը, կրտսեր սերժանտներ Սմբատ Գաբրիելյանը և Գրիշա Մաթևոսյանը լիարժեք կրեցին իրենց պատասխանատվությունը Աստծո առաջ, հայրենիք պետության առաջ, մեր ժողովրդի ու պատմության առաջ, մեր նահատակների ու սերունդների առաջ, Եռաբլուրի ու ծիծեռնակաբերդի առաջ, և սա մեր ապրողներիս պատասխանատվության ժամն է, մեր հավաքական և մեզնից յուրաքանչյուրի պատասխանատվության ժամը։
Եվ մենք ամեն օր ամեն աստծո օր պետք է մարզենք մեր միտքը, ամրացնենք մեր հոգին, մեր բազուկներն ու ոտքերը, որ ամուր կանգնենք այս հողի վրա, որը ամփոփում է Սարդարապատի հերոսներին, Արցախյան ազատամարտի հերոսներին, ապրիլյան պատերազմի հերոսներին։ Մենք պետք է ամուր կանգնենք այս հողի վրա, այնքան ու այնպես ամուր, ինչպես հենց այս պահին Տավուշի հողին ամուր կանգնած են մեր հերոս եղբայրները, ովքեր այսօր Մարտի դաշտում հայրենի հողը պաշտպանելիս խոսում են Սարդարապատի հերոսների, Արցախյան ազատամարտի հերոսների, ապրիլյան պատերազմի հերոսների անունից, եւ հպարտություն ու վստահություն են ներշնչում բոլորիս։ Այդ մարդիկ հայրենիք պետության առաջ իրենց պատասխանատվության ապահովման համար դրել են առավելագույնը, իրենց կյանքը, իրենց ընտանիքների խաղաղությունն ու երջանկությունը։ Եվ մեզնից յուրաքանչյուրը ամեն անգամ Եռաբլուրի մոտով անցնելիս, Ծիծեռնակաբերդի մոտով անցնելիս, Հայաստանի դրոշն ու զինանշանը տեսնելիս, օրհներգը լսելիս, ինքը իրեն հարց պիտի տա ու պատասխանի. Իսկ ինչ եմ ես անում, որ Տավուշի կամ սահմանային այլ դիրքերում կանգնած հերոսների թիկունքը ամուր լինի, փամփշտակալը լիքը լինի, սպառազինությունը բավարար լինի, դուխը տեղը լինի, եւ այս հարցի պատասխանը մեզնից յուրաքանչյուրը պիտի տա ինքը իրեն եւ Աստծուն, միայն ինքը իրեն եւ Աստծուն, որովհետեւ միայն ինքդ քեզ հետ և Աստծո հետ խոսելիս է, որ չես կարող եղծել։ Եվ մեզնից յուրաքանչյուրի այս խոսակցությունից է կախված Համբարձումյան, Էլբակյան, Գաբրիելյան, Մաթևոսյան ընտանիքների, նահատակներ տված մեր մյուս ընտանիքների հոգում ավելի շատ ցավ կլինի, թե հանդարտություն, ավելի շատ ափսոսանք կլինի, թե հպարտություն։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մայոր Գարուշ Համբարձումյան, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կապիտան Սոս Էլբակյան, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կրտսեր սերժանտ Սմբատ Գաբրիելյան, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կրտսեր սերժանտ Գրիշա Մաթևոսյան, խոնարհվում եմ ձեր առաջ, ձեր ընտանիքների առաջ, խոնարհվում եմ մեր բոլոր նահատակների եւ նրանց ընտանիքների առաջ, խոնարհվում եմ մեր բոլոր զինվորների առաջ, ովքեր այսօր ամուր կանգնած են Տավուշի հողի վրա եւ կերտեցին մեր այսօրվա հպարտությունը։ Եվ ուրեմն, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Արցախի Հանրապետությունը, կեցե հայոց բանակը, եւ կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Ելույթի համար խոսքը տրում է իր հարազատների Սոր եղբայր Գրիշա Սարգսյանին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր բոլորս ազգությամբ ամբողջ հայոց ազգով սուք ենք ապրում, կորցնելու մեր հերոսներին, մեր տղաներին, որոնք իրենց կյանքը նայվեցին ապագա մեր հայ ազգի բարգավաճման, զարգացման, ապագա միլիոնավոր կյանքեր փրկելու համար։ Իմ եղբոր որդին շատ նվիրված էր մեր հայոց բանակին,
եւ նա անկապ հերոսի մահով։ Աբերջ փակ մեր բոլոր նահատակներին։ Նրանք ողջ են, նրանք կապրեն, քանի մենք կանք։ Կարուշ ջան, դու ֆիզիկապես մեզ հետ չես լինելու։ Փակ ասում ես 200 զավակ կմեծանան քո պակաս թողած գործը տաբարտին կասնա։ Շնորհակալություն եմ հայտնում մեր բոլորի կողմից այսօրվա այս գեղեցիկ կազմակերպության համար։ Ու մի բան լավ պիտի բոլորս գիտակցենք ու հասկանանք։ Մենք ուժեղ ենք։ Գործնելով այս երիտասարդներին, դա չի նշանակում, որ մենք գործել ենք ամենուր։ Ընդհակառակը, սա պիտի լինի մեզ խրախուսելու մի ձև, որպեսզի մենք ավելի ամուր և ավելի կայուն կանգնենք մեր երկրի պաշտպանության և զարգացման համար։ Շնորհակալություն բոլորիցդ ներկայության և այս գեղեցիկ կազմակերպության համար։ Ցավում եմ բոլոր նրանց, ովքեր այսօր չկան, նրանք իրանց կյանքը տվեցին բոլորիս ապագայի համար։ Շնորհակալություն բոլորից։ Վշտակցումի համար խոսքը տրում է նորին Սուրբ Օծություն Տեր Տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի։ Ուրտնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, այր մեր, որ էր գինս ես, Սուրբ երիցիանում քո, եգեսյար կայություն քո, եգեցին կամ քո, որպես էր գինս եվերդի։ Սհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ պրգյազ մեզի չարեք, Սիկո երկայություն եւ զորություն եւ փառ Աբիկյանս ամեն։ Եր ելոս Աղոտյանս տեր Աղոտեսուտ ընկա։ Կոմիտինգը հայտարարում եմ հաջորդ։ Այս ուղղությամբ խոսել հավատավորը։
Սև ամենակարող եւ հզոր բարի փող։ Եկայք արիս ամենայն աշխատյալ եւ ծանրաբերյու եւ ես հանդուցիդ ձեզ։ Հանգո Տեր Աստված մեր սոգի ծառայի դարուս անունքո ես բանի այդորի։ Եվ գրիասայի դի հանգիստյան խարավոր արդայության քո եւ պաշնեկյասման մաս եւ բաժինի խորանցս հավիտերականցն։ Եվ եթե մասկորեն նեղությալ ինչի սորայի հանցանս Մեղության ուտի սորայի հանցանս աշխայիս այսոնի անվախճան քով բանի վստողության շնորյասմա Եվ համենայն մեղար Եվ իսունոտի խապերության սոտի սորա ազատյա Եվ զամենյան ժողովուր թսքո օրդնյա Եվ վերանո ամենայն առառավոր հոտ հարավորի ամենասուտ տերությունը թսքո Այսին եմ իշտ եվ հարիտյանս հարիտենից ամեն